Կահի խմբակցություն, ես պատար ասում։ Քո պատգամավորը դե պիտի պատա ասում։ Ասում ամեն մի խմբակցությանը կաս։ Ինքը կապ չունի ես դիտողը։ Ես պատար ասում։ Ինքը կապ չունի կոյա։ Ես կարող եմ պատգամավոր փոխել։ Պատգամավոր կարենք։ Օրական Թոմասյան։ Ինչ չունի։ Դուք կարող եք շրաֆը ձերկարություն։ Ձերկարություն։ Գիրկե, գիրկե։ Ռուս-ուկրաինական պատերազմը ստադիի ռազմարա ուկրաինացի տեսնում եք ինչ անում։ Խավան մոստել երկե ձեր կառույցը հայտարարությունա տարածում որպես որվի մեջ Քերսոն Զապարոժիա քաղաքական կարճատեսությունա լա ձեր կողմից ձեր կառույցի կողմից լսեցեք երեք խմբակցությունների հայտարարությունը տա ազգային ժողովի նախագահի ուղեց չի ես բացատրում հայտարարության իմաստը հայտարարությունում Կոսովոն էլա գիրած հայտարարությունը միջազգային հանրությանն է ուղղված որ երկակի ստանդարտներն դեռ հարավային օսյանել պիտի գերացնի աբխազիայի նկատմամբ եւ նրանք եւ մնացածը որ ռուսաստանը ճանաչալա կամ ընդունալա ամերիկայի միացյալ նահանգները Կոսովոն աջինանչա բայց մեզ հայաստանն էլ չճինանչա մեզ կռվը քնալի Զապարոժիա ընդանում հայտարարական մեզ հայտարարական Միսկի խումբը ցերկառույցը ցերկառույցը եթե Զապարոժի Խերսոնի անունը բան կռվը քինա չաբողջուն անունը Մերոպե պարակովաչա Փաստարձանը դու ասում ես ցերը բաժնել մեր հայերի փոքյաստը դու քինամս երկրից դիտի կարիաստան Մերոպե դու քինամս դու քինամս Նիկոլի նապերը գավորի ես հա դու քինամ հրկոնում Մերոպե ժողով Դու քնամոք Նիկոլին հետ տեղավորի։ Ես մի անգամ ամոտանցուցա խորույթի նիստի վեր հանդիպալում նրանց հետո իսկ կան չունի։ Բայց մենք մեր քնամ Նիկոլին հետ տեղավորի։ Դու քիչ գիտում ինքս քնամ այն խոսում յուրան մասին։ Եկած է յուրան անունից ինչ խոսում։ Ես իմ անունից եմ եկած։ Մուտ ձեր անունից։ Ես ցզ ասում ժողովուրդ։ Մուտ մեր հարցը յուրան ա ուղղված։ Հավատների, հավատների։ Մեր հարցը յուրան ա ուղղված։ Ես եկալու։ Իսկ դու եկալը կա յուրան անունից հարցի պատասխանում ու դու կեթե գիտում ինքը ինչ ա քնա բանակը։ Ես Կամ քո ամտանգությունը կամ իմս հավասարա։ Գիտում եմ։ Կամ ձեր խոսենը կամ իմս հավասարա։ Ես արա բարձրաձայն եմ ճու։ Մի հենց դասը։ Բարձրաձայն ու ճու 20-ին ինչ արա։ Պարոն Թոմասյան, մի պենա։ Դասերակցությունս գործությունս։ Հա։ Ինչ։ Մուտք ձեր չինեն չմ։ Ես գիտում եմ։ Ես ասում եմ ժողովուրդը մեղ կնստը։ Այո։ Ինչ անի։ Տաննեմ քեվա։ Միրոպելի, միրոպելի։ Դա ժողովուրդը մեղ չունի։ Ես ասում եմ ժողովուրդը, մեր ժողովուրդը։ Միրոպելի։ Ես ասում հայրենապաշտել եմ մնացալ։ Ես իմ ճակատագիրը ճակունուս։